Հելոուինի վիդեոն որ գցել եմ, որ սիրուն զարդարած ա տունը։ Ամեն մեկդ մի բան ասացիք, երեխեք, իմ համար սիրուն ա, ես դիզայնով եմ զբաղվում, ես ծաղիկներ եմ հավաքում, այտենց դիզայններ եմ անում, էդ իմ համար շատ սիրուն ա։ Էդ իմ համար շատ ճաշակով հավաքած տուն ա։ Գրել եք՝ առաջին քրիստոնյա ազգը ոնց կարող ա Հելոուին նշի, ես չեմ նշում, ժողովուրդ, էդ իմ տունը չի։ Ուղղակի կողքով անցել եմ, շատ սիրուն ա եղել, ես էլ իջել եմ, նկարել եմ, էդ առաջինը, հետո, ոայ, առաջին քրիստոնյա ազգ, վերջին անգամ երբ ես եկեղեցում եղել, խաբար ես, որ էլ տերտեր չունենք, հա՞։ Առաջին քրիստոնյա ազգ, որ Հայաստանում Հելոուինը նշում են, իրանց զարդարում են, դուրս են գալի, խի՞ չես հելնում դեմները, ասես, թքեմ երեսիդ, դու առաջին քրիստոնյա ազգն ես։ Ժողովուրդ, տուն ա, սիրուն տուն ա, նկարել եմ, գցել եմ։ Ու որ ասում եք ոսկորների ինչն ա սիրուն, էդ մեր ոսկորներն ա, ժողովուրդ, նկատել եք, մենք հիմի էդ ոսկորները ունենք մեր մեջ։ Կամ ինչ կա տեղ վախենալու։ Ես վախենալու բան չեմ տենում։ Ինչ կարա տեղ վախենալու։ Պլաստմասի տիկնիկներ են ու ոսկորներ, ասենք դրա վախենալուն ո՞րն ա։ Ինչից եք վախենում։ Ամենայն դեպս ես էդի չէի գցել, որ ես տոնում եմ։ Ես ընդհանրապես տանել չեմ կարող այդ տոնը, բայց մարդիկ կան տոնում են ու ես դեմ չեմ, ով ինչ ուզում ա, այն էլ տոնում ա։ Ով ինչ հավատքի ուզում ա, հարում ա։ Ես ոչ մեկին դեմ չեմ, ոչ էլ ուղղություն եմ ցույց տալիս։ Ոչ էլ իմ Աստվածաշունչն առնում եմ, եթում եմ գլխին խփում եմ, ասում եմ իմն ա ճիշտ, քոնը սխալ ա։ Թողեք, թող ապրեն մարդիկ։ Ես ինքս չեմ նշում, բայց ես ինքս դիզայն եմ անում, էսա ստորիներում էլ կդնեմ։ Շատ սիրուն դիզայններ եմ անում, ամերիկացիքին նվիրում եմ, որովհետև այդ մարդիկ տոները նշում են։ Իրանց դուր ա գալիս, ես էլ իրանց հաճելի նվերներ եմ սարքում, որտեվ էդ իմ հոբբին ա, շատ եմ սիրում, ծաղիկներով բաներ եմ սարքում։